Մշուշի միջից տեսիլ գյուտական, բացվում է կրկին նայիրին տրտում, որ երկրի սրտում թախից կա այնքան, և այնքան ներում, որ երկրի սրտում։ Որ երկրի սրտում Դավիթ կա այսքան, որ երկրի սրտում Դավիթ կա այսպես, Սարդարապատցի Դավիթ, որ ձեռնոց նետեց Սասունցի Դավթին, որ դարձավ մերօրյա էպոսի աներևակայելի լեգենդ, դարձավ իր ուսման դարբնոցի, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի հերոսական երամին առաջնորդող կռունկ արծվի թևերով։ Իր նուրբ արտաքինով կռունկի էլ նման էր, բայց ոգու սխրանքով, բասկի թափով Դավիթ էր, որ կար։ Լինելով հակատանկային ֆագոտի հաշվարկի հրամանատար 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Կարախամբելի Ֆիզուլի հատվածում հասցրել էր խոցել ոսոխի 15 տանկ, այո, ճիշտ լսեցիք, 15 տանկ ու մեկ միավոր հետևակի մարտական մեքենա, զարմանք ապշեցնող, զմայլելի վեհություն, անպարփակ հիացմունք։ Միթե սա չէ մարդու իրական հաղթանակը, մարդու, որն ընդամենը 20 տարեկան, բայց հասցրել էր հոգում կառուցել հայոց ռազմի Աստծո տաճարն արվեստի։ Հայոց հողը դողաց, ոչ թե թշնամու պողպատե հսկաների կործանված թրթուրներից, այլ թրթիրներից, որ ժայթքել էր սրտից, հայոց ոգեղեն զավակի, հայրենիքի հանդեպ ունեցած սիրուց, վեհությունից սխրանքի։ Ու այդպես ոգեղեն, այդպես զորական, 40 զոր ու գիշեր կռվեց Դավիթն ու պաշտպանեց հող հայրենին, Ղարաբաղի սահման բարձունքները, բայց ավաղ, բայց ափսոս։ Փառքով հավերժ ապրող հայոց սիրասուն զավակ Դավիթ Գրիգորյան, և դու, և քո համեստ ընտանիքը, և քո մանկավարժ մայրիկը ներեցեք մեզ, դու Դավիթ ներիր մեզ, որ այդքան ջահել, բայց այդպես հզոր, այդպես փառահեղ, այդպես փառավոր պաշտպանեցիր մեզ, իսկ մենք չկարողացանք քեզ փայփայել ու պահպանել։ Եվ միթե այդ վշտիդ համար չեմ սիրում քեզ այսքան քնքուշ և խոնարհվում քեզպես համար, օ հայրենիք, դառն ու անուշ։ Պատերազմի ավարտի օրերին, նոյեմբերի 2-ին զոհվեց Սարդարապատցի 20 գարուն ապրած Դավիթը Գրիգորյան, Դավիթն անզուգական։ Քեզ համար, օ հայրենիք, դառն ու անուշ։ Այս անցավոր աշխարհին, այս հանցավոր աշխարհին, այս փոխուդարձ աշխարհին, անբանի բարձ աշխարհին, խեղճ ու հզոր աշխարհին, ինչ ասեմ, որ հասկանա։ Այսօր դու, մեր ազգի հպարտություն, Արցախի հերոս Դավիթ Լյովայի Գրիգորյան, ոսկե թևերով արծիվ հայոց բարձր երկնքի, սավառնում ես ամեն մեկիս հոգում, քո մանկության կանաչ դաշտերից եկած, Տերյանի տխրանուշ քնարով, գերազանցությամբ ավարտած քո դպրոցով, շախմատի ու կարատեի փայլուն հաջողություններով, քո անվարան, անսխալ, քո դիպուկ բազուկներով, աներևակայելի քո ոգու սխրանքով, կմնաս հայոց զմրուղտ սարերին, կմնաս Արարատի ճերմակ թյուներին, Արագածի ալմաստ վահանին կմնաս, մի նոր փայլ ու շքեղություն տալով Սարդարապատի հերոսամարտին։ Թող քո հիշատակը փառքով հավերժ, հավաքի մեկտեղի քո բուհի Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ուսանող հերոսական ընկերներիդ առաջնորդի, ձեզ, մեր սիրասուն զավակներ, ամենայն բարձրագույն, ամեն բուհերի։ Ամեն մեկդ հազար էիք, հազար երազով, հազար մուրազով, ձեր մամիկների խաչի զորության հազար օրհնանքներով, մեր ապրողներիս հազար խոնարհումով, մեր սրտերը ձեզ համար հավերժ հուշարձան։
Դավիթի համակուրսեցիներն էին, ժամկետային զինծառայողներ, Տավուշի մարզի Պարավաքար գյուղից Կարեն Վահրամի Մարգարյանը եւ Արարատի մարզի Արալեզ գյուղից Զաքար Սուրենի Սերոփյանը, ֆինանսական ֆակուլտետ, ֆինանսներ մասնագիտություն, 3-րդ կուրս։ Ուսանողական ինչ անմոռաց հուշեր, երազներ, մեր սիրուն, մեր գեղանի տղաներ, պիտի սովորեիք, պիտի ավարտեիք, սիրելի բուհը, շենացնեիք մեր տնտեսությունը, մեր երկիրը, բայց կանչ հայրենյաց, ասել է կանչ հոգու։ Սերժանտ Կարեն Մարգարյանը արժանացել էր բանակի գերազանցիկ, քաջարի մարտիկ կոչումների, ու այդ կոչումներին էլ հավատարիմ ընկավ մարտիկ քաջարի քելբաջարում։ Զաքար Սերոփյան փոքրիկ սպարապետ էին կանչում, հայրենասիրական երգերով, ժպիտով, շատ նման էր գեղանի Վազգենին, հոգու մաքրությունն էլ, սերն էլ, հայրենիքի հանդեպ ուժն էլ, Զաքարն առել էր բիբլիական Արարատից, որ պարտադիր զինվորական ծառայությունից 1 տարի առաջ վերադարձած, վտանգված հայրենիքի լուրն առնելով, արդեն առաջնագծում էր։ Ոնց պատմենք, որ աշխարհը հասկանա, որ թշնամին մեկը չէր, որ ազերի էր, թուրք էր, գազանաբարով վարձկան էր, որ հին էր ու դավոտ։ Ով Հիսուս, ինչպես երկինք ամբարնամ, թե մարդը սա է, ես գայլ կդառնամ, ես օծ կդառնամ, թե մարդը սա է, Աստված իմ, թե որ մեկ էլ աշխարհ գամ, ինձ վագր ծնիր, թե մարդը սա է։ Կռվեց Զաքարն անվեհեր ու զոհվեց ջրականում, Ջեբրայիլ, նա ընդամենը 23 տարեկան էր, երիցս փառք ու լույս ձեր հիշատակին, խորին խոնարում ձեզ ծնող մայրերին քաջանց։ Սխրանքը հոգու թռիչքն է, ձեր թռիչքի, ձեր սխրանքի երամին են միանում Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ֆինանսական ֆակուլտետից ֆինանսներ մասնագիտությամբ 2001 թվականին ծնված, 2020 թվականի հունվարին բանակ զինակոչված ժամկետային զինծառայողներ Արցախի Հադրութ քաղաքից Միքայել Դավիթի Մուրադյանը եւ Կոտայքի մարզի Հրազդան քաղաքից Խաչատուր Առնակի Միքայելյանը, Երևանից Յուրի Էդուարդի Չիլինգարյանը, փառք հերոսներին, որոնց սխրանքով սերունդներ են արյանում։ Հայոց բանակի շքեղ որդիներ, մեր ուժը ձեր աննահանջ, ձեր անկոտրում ոգուց ենք առնելու, մեր արդարությանն Արարատի ճերմակ լանջերով ենք հասնելու։ Տեր Աստված, զորեղն Աստված, ներիր մեզ դաժան հպարտության համար եւ ուժ տուր մեզ, լույսերի մեջ պահիր նրանց բոլորին, որոնք ընդամենը 18, 19, 20 տարեկան, բայց նրանց ոտքի տակ մի բուռ հողը շնչում էր ոնց հայրենիք։ Նրանց, որ գալիս էին 90-ից 94 թվականներին հայրենյաց նվիրյալ իրենց հայրերի, Թաթուլի, Մոնթեի, Լեոնիդի, Դեդի, Անդրանիկի, Պետոյի, որ մեկին հիշենք նրանց բոլորի թևատարած սխրանքի արյան շարաչով։ Հայոց նշենուն ուրիշ ծաղիկ չի ծաղկի, աստղալույս է կաթում բուրբուր և ծաղիկ է կաթում հողին, քնած է նախ, քնած նրանք սարի լանջին հայոց հողի։ Կոտայքի մարզի Հրազդան քաղաքից Հայկ Արամի Արշակյան և Արտակ Արայիկի Մարտիրոսյան, Երևան քաղաքից Ալբերտ Արմենի Բախշյան, Ժորա Արմենի Մարդանյան, 4-ն էլ ուսանող, 4-ն էլ զինծառայող, 4-ն էլ ծնված 2001 թվականին,
ինչ իմանային, որ 2020 թվականը պիտի լիներ ճակատագրական, որ օրինակելի ծառայության համար կրծքին մեդալներ ավագ սերժանտ Հայկ Արշակյան, անվեհեր զինվորը հայոց բանակի, կարոտները պիտի խառներ Արցախ աշխարհի հադրութի հողին։ Տնտեսագիտական համալսարանի արժանահիշատակ Ալբերտ Արշակյան պրոֆեսոր Պապը ինչ իմանար, թե հերոսության, հավերժության ինչ ճամփա էր բռնելու սիրելի թորը, տնտեսագիտության մեջ հաջողությունների հասած Գերդաստանի երրորդ սերունդը։ Իսկ Մարտունիում հողը պիտի սրբանար Արտակ Մարտիրոսյանի հերոսությամբ, որ Ղարաբաղի գիշերներում մշտավառ պիտի փայլեր աստղը հայրենիքի նվիրյալ որդու Ժորա Մարդանյանի։ Տիգրան Մելքոնյան ծառայել է Մատաղիսում, այստեղ էլ մասնակից դարձել դաժան պատերազմին, մինչև վերջին վայրկյանը կռվելով աննկուն մարտիկի պես։ Ինչպես ասենք, որ հայոց պարմանի զավակ Ալբերտը Բախշյան և Արագածոտնի մարզի Կոշ գյուղից Համլետը Մեխակյան, որ ընդամենը 2 ամսվա զինծառայող էր, մնացին աննահանջ, մնացին անկոտրում, եղան Մատաղիսում 1000 անգամ ոչ։ Նրանք մնացին սրբազան երդումով զինվոր հայրենիքի հայոց բանակի։ Մարտունի 2-ում էր ծառայում, բայց հերոսաբար անմահացավ ճարտարում, Արարատի մարզի Մասիս քաղաքից, կառավարում մասնագիտությամբ Ռոբերտ Արկադիի Մեսրոպյանը, որ Գեղարքունիքի մարզի Նորակերտ գյուղից նույն երազներով ուսանող Սամո Կարենի Ղազարյանի աննկուն, աննահանջ ոգուն փարված գնացին Աստծուն պատմելու իրենց աննման հայրենիքի ու քար աշխարհի մասին։ Գյումրի, Ծանրամարտի օրժան, աշխարհին ճանաչ, քո լեգենդար զավակի, անկրկների Բերդ ամրոց բազուկներով Յուրի Վարդանյանի հավերժ ապրող հոգուն գնաց միանալու Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի կառավարման ֆակուլտետի 19-ամյա ուսանող ժամկետային զինծառայող Պավել Հարությունի Մանուկյանի չընկրկող ոգին ու պատմելու, որ նրա Յուրի Վարդանյանի պատիվն ու սխրանքը, պատիվն ու պերճանքը բարձր է պահել, որ գյումրեցին երբեք վայր չի գցի ծանրածողը, ինչ մարտադաշտում էլ լինի, ինչ կայծակ էլ որ խփի հայոց հողին կպարպվի, քանզի ունի Պավել Մանուկյանի նման գյումրեցի քաջազուն, որ անմահացավ ջրականում Ղարաբաղի խրամատ բարձունքին Արագածի ալմաստ վահանով, պերճ գոտիով ոսկեհյուս։ Որ մեկիդ հիշենք, որ մեկիդ սխրանքով հիանանք, հպարտանանք, խրամատը տուն դարձրած, ձեր երդմանը հավատարիմ, մեր հայոց բանակի զինվոր զավակներ, ամենաշքեղ երգը ձեզ պիտի նվիրենք, ամենալավ բանաստեղծությունը ձերը պիտի լինի, ամեն մեկդ պիտի զարդարեք մի առանձին հերոսապատում ֆիլմ, երանի հնարավոր լիներ, այցելել ամեն մեկիդ օջախ, խոնարհաբար բռնել ձեր հայրիկի ձեռքը, որ բանակ ճանապարհելիս համբուրել է ձեր մյուրոնված ճակատը, փարվելով նժդեհի իմաստնությամբ մայրական ափերի մեջ փնտրել ազգերի ճակատագիրը, ուրեմն թող մեկտեղվի ու կոչվի տուն հայրենի։ Խաչքարերը տարցունքներով կլվանան, աղաչում եմ կանչիրը թույլ տուրը տուն դառնան, խաչքարերը տարցունքներով կլվանան, աղաչում եմ կանչիրը թույլ տուրը տուն դառնան։ Հայկ Ասատրյան, ծնունդով մեծամորից, ասել է թե խաչ ու գմբեթով, որ ավարտել էր Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտը,
բեմում կերտել բարի կերպարներ, բայց ամենամեծ հայրենիքին նվիրումի անմնացոր դերը առջևում էր։ Ընդունվեց նաև Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարան, մարքեթինգի և բիզնեսի կազմակերպման ֆակուլտետի առաջին կուրսի մագիստրանտ էր։ Ով գիտե ինչ մտահղացումներով, ինչ նպատակներով, բայց 2020 թվականի սեպտեմբերի 27 մեկ րոպե անգամ չվարանելով կամավորագրվեց ու մեկնեց Արցախ։ Մի քանի օր մասնակցեց զորավարժությունների ու հոկտեմբերի 2-ին արդեն առաջին գծում էր։ Մեխակավան Ջեբրայիլ, ոնց նկարագրենք, հերոսական քաջամարտիկ հայրենիքի, կա արդյոք որևէ արժեչափ, սահմանելու ձեր ոգու ուժը, իմ կաղ հանգերը չեն հերիքում։ Անմահ գյումրեցին մեծն Շիրազը կասեր, ինձ հետ նրանց գովքն են անում հայ աստվածներն Հայաստանի։ Հայք, ասել կուզի մի ամբողջ հայք, որ 70 հոգեանոց խմբին դուրս բերեց շրջափակումից, կյանքի գնով օգնեց վիրավորներին։ Հոկտեմբերի 15-ից էլ լուր չկար հայկից։ Հունվարի 3-ին գտնվեց նրա մարմինը։ Հարազատ իմ միակ մայր իմ թանկագին, ես կուզեի զոհողությանը տանհաս, լինել արժան, լինել հերոս, լինել մեծ։ Դու ինչ կասես, անունդ Սրբուհի, Հայկի սիրուն ընկերուհի, կշշնջա, ինչ մնաց ինձ, ոսկյամի ցանց, ուրիշ ոչինչ, մարգարտաշար հուշերի գանձ, ուրիշ ոչինչ։ Մեր հուշերի արժանապատիվ գանձարան, ներքին հորաթաղում էր ծառայում, հրետանավոր էր արցախցի Արամ Էրնեստի Գրիգորյանը, որ բարձր գնահատականներով էր ընդունվել Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարան տնտեսագիտություն մասնագիտությամբ։ Ով գիտե, ինչ ծրագրեր պիտի իրականացներ իր հայրենական Ղարաբաղում, որի համար կռվեց, քաջաբար ու զոհվեց։ Ինձ այրեցեք, բայց մոխիրս բուռ առ բուռ, տարեք, ցրեք, Հայաստանիս 7 կողմերը դեռ անդուռ, առաջին բուռն համասպրեք, կրծքին բանտված Մասիսի, որ խառնվեմ իր մեծ սրտին, Հովանասիրտն իմ հույսի, երկրորդ բուռս լուռ շաղ տվեք, Մայր Արաքսի սրտի մեջ, որ Հովանա մոխրիս մեջ էլ, կարոտավար սիրտս խեղճ, երորդ բուռս տարեք, ցրեք, Ղարաբաղիս լեռներին, որ Մուրազի ծաղկունք դառնամ, պանդուխտ հողիս ձեռներին։ Ղարաբաղ, հող Հադրութի, որ իրենց արյամբ ցողեցին ժամկետային զինծառայողներ Հարութը Հովանիսյան Արտակի, Վայոց ձորի մարզի Վայք քաղաքից, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի մարքեթինգի և բիզնեսի կազմակերպման ֆակուլտետ, մարքեթինգ մասնագիտությամբ և Հայկը Եղիազարյան Արտիկի Կոտայքի մարզի Բյուրեղավան քաղաքից։ Հադրութի հողը վկան եղավ նաև Եղարքունիքի մարզի Վաղաշեն գյուղի ինֆորմատիկայի և վիճակագրության ֆակուլտետից Արման Վաղարմենի Մալխասյանի Փարքով հավերժ սխրանքին, Գեղամա լեռներից առած ուժով, Սևանա լճի կապույտ կարոտներով։ Արեն Արաքելյան Մարատի, որ լորվա գեղատեսիլ բնությունը հոգում, Վանաձոր քաղաքից եկավ Երևան, ընդունվեց տնտեսագիտական համալսարանի մարքեթինգի և բիզնեսի կազմակերպման ֆակուլտետ մարքեթինգ մասնագիտությամբ։ Ուսում էր առնելու, ով գիտե, ինչ երազներ, ինչ լույսեր պիտի տաներ, խառներ, իր ու ինչ հպարտություն Թումանյանի ծննդավայր լորվա հույսերին։ Զորակոչվեց բանակ, 2020 թվական աշուն, ոնց ասենք ոսկի, Արցախ, Մարտունի, մարտեր ծանր ու դաժան, ընկավ Արենը Արաքելյան, Ղարաբաղի սարերի, աշնանային ծաղիկների թերթերին փարվեցին նրա ապրած 20 գարունների վերջին շշուկները։
Մարտունու շրջան, Կարմիր շուկա, որտեղ մնաց նաև նույն ֆակուլտետից Սերյոժա Մամիկոնի Ղուկասյանի կարոտները Արմավիրի մարզի Լենուղի գյուղից որպես պահեստազորային հրետանավոր առաջնագիծ էր մեկնել սեպտեմբերի 28-ին։ Սերյոժան ընդամենը 24 տարեկան էր ու 20 տարեկան էր նույն մարքեթինգ մասնագիտությամբ Սյունիքի մարզի Սիսյան քաղաքից Գրիշա Վահանի Մաթևոսյանը, որ զոհվեց Տավուշում, որին ընդամենը 1 շաբաթ էր մնացել զորացրվելու։ Ճակատագիր։ Կյանքն է փախչող ամպիստվեր, վայրկյանն է լոկ իրական, բախտի կրանը կամքն է թեև, բայց դիպվածն է տիրական։ Անուններ շքեղ իրական, փառք ու պատիվ ձեզ, աչկունք նարեգակունք, մեր քաջազուններ, ձեր անունները հայրանուն չդարձավ, բայց երկնեց, դարձավ լուսաստղ փառավոր, հավերժ վարման, մեր աննմաններ անհաշվելի, դուք ավելի եք արժևորում մեր գոյը, քան մենք ապրողներս, դուք չվախեցաք, չընկրկեցիք, վախկոտ ուսերով, դավոտ հույսերով նենք թշնամուց, մնացիք դեմ հանդիման, մնացիք հավերժ զինվոր, հավերժ դիրքապահ հայոց հզոր բանակի։ Մարդն իր հոգում պիտի կառուցի դղյակն ամենաշքեղ, ուր պիտի ապրի Աստված ու պահապան լինի մարդու մեջ ամենամեծ արժեքին, խղճին, այն, ինչը չի սպանվում մեր մեջ, մենք դրանից ուժեղանում ենք, ոչ ոք չի կարող սպանել մեր ոգին անկոտրում է, բայց չգիտեմ, ձորերն են մեր ոգուն տվել խորքեր խորին, թե մեր ոգին է շռայլել իր խորությունն այս ձորերին, բայց չգիտեմ, մեր ոգին է բարձունք տվել մեր լեռներին, թե մեր ոգուն սարերն են տվել բարձունք աստեղային։ Խաղաղությունը միայն պատերազմի բացակայությունը չէ, խաղաղությունը մեր հոգու առաքինությունն է, առաքինության սահմանները գազանաբարոտ տրորողն ու անցնողը չի կարող հաղթող համարվել, իսկ առաքինության ամենաշքեղ զարդն աշխարհում արդարությունն է, արդարությունն ուժով է զորեղ, ուժն արդարությամբ, արդարությունն աստվածային երևույթ է ու վերջնական հաղթանակն աշխարհում տանում է, այո, արդարությունը զորությամբ Աստծո։ Ու գնում էինք հայոց փրկության հույսի պաշարով, չարին հետամուտ, հազարատեսիլ նոր ճանապարհով, լուսինն էլ այժմ հույսի կանթեղ էր, եւ անցնում էինք շողերով լուսնի, դուք էլ ինձ վկա, հավերժվեք աստղեր, կեյնի մանուկը մեռած արգանդից, ու քեզ կփոկե իր Արարատից, անդունդ կնետե փաթոցդ սուլթան, կտեսնի հողն էլ սրի տեղ գութան, մի հող, որ թեկուզ երկինք ամբառնա, հայոց է եղել, հայոց կդառնա։